Գործընկերներ, ես այսօր կխոսամ 2021 թվականի արտահերթ ընտրությունների եւ այն տարածաշրջանում, որտեղ ես ընտրությունների կազմակերպման բերի զբաղված, այնտեղի Հայաստան Դաշինքի կողմից կատարած գործելաոճի եւ մի քանի դրվագների մասին։ Ինչեմ այս մասին խոսում, որովհետեւ պարոն Հակոբյանը կապ է ունեցել Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի հետ, եթե չեմ սխալում այդ ժամանակ նույնպես, եւ իր կադրերը դեռ որոշակի ազդեցություն են կոմբինատի ներսի աշխատանքներում։ Ուրեմն ընտրությունները տեղի ունեցավ հետ պատերազմյան շրջանում, մեր շատ հարազատներ, ընկերներ, համակարգացիներ էմոցիոնալ ֆոն ունեին այդ ընտրությունների ժամանակ եւ բավականին զարմացել են այն պրոցեսների վրա, որոնք տեղի են ունեցել կոնկրետ Կապանում եւ Քաջարանում Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի ղեկավար պաշտոններ զբաղացնող անձանց կողմից, եւ ես արժանապատվորեն ասում եմ, որ ինչ խոսում եմ փաստերով, ոչինչ հորինված չի։ Եվ պարոն Հակոբյան, խնդրում եմ, եթե ելույթի ժամանակ կարողանաք այս հարցին նաև մի փոքր կանդրադառնալ, խնդրում եմ։ Շատ աշխատակիցներ կոմբինատի, խոսքը 1-2 աշխատակցի մասին չէ, գալիս էին, ինձ տեսնում էին եւ ասում, որ կոմբինատում իրենց դրդում են, որ անպայման նրանք մասնակցեն քաղաքական պրոցեսների։ Պարոն Հակոբյան անգամ ասում են, որ նրանց զանգահարում են եւ մոտավորապես այս տեքստով են խոսած իրենց հետ։ Ես շատ մոտիկից ճանաչում եմ այդ մարդկանց ու մասին, որ անգամ ինձ ասել են, որ եթե դու Քաջարանի կոմբինատում ես աշխատում, եղբայր, ինչի՞ ես գալիս Հայաստան Դաշինքի շտաբ, եթե այդպես չէ, խնդրում եմ անպայման արժանապատվորեն այս ամբիոնից հերքեք։ Եվ այդ քաղաքացիներից մեկը ինձ հետաքրքիր բան է ասում, ինքը հարազատ ունի կործած, ասես լվահարնի եղբայր է սա, բայց չուզեցավ անգամ դրա մասին խոսալ, ասեց այս էմոցիոնալ ֆոնի ընթացքում, անգամ ես 4 երեխա տեր եմ եւ ես պայմանական ստանում եմ իմ 400,000 դրամը քրտինքով փոշու մեջ, շատերս հիմա մտածում են Քաջարանի կոմբինատ, մեծ գումարային ռեսուրս, բայց մարդիկ, դուք վստահ եմ շատ լավ գիտեք, չարչարվում են, տանջվում են այնտեղ, որի դիմաց վարձատրվում են, հնարավոր է համատակն ավելի բարձր։ Այդ մարդը ինձ ասում է, ես 4 երեխա ունեմ, ինձ կանչել են, ասում են, ինչի՞ ես գալիս Հայաստան Դաշինքի շտաբ, ինչի՞ ես երևում, ոնց որ ուզում ես աշխատանքդ կորցնել։ Դանես բանա, որ ես չեմ էլ ուզում դրա մեջ հաթախվեմ, ճիշտ այն քիզ դիմեց, որ ես դրան ընթաստամ, ուղղակի ասցի բոլորը ընդրատեղամասում ազատեք, եւ ընտրության արդյունքներն էլ դապացուցեց, որ բոլորը ազատ են ընդրատեղամասում, չնայած վստահ եմ, որ որոշ համակարգախաղացին այն ու ամենայնի որոշակի այդ ֆոնի տակ կարողա այլ ընտրություն լինեն կատարած։ Մեկ էլ ձեր Դաշինքը շատ է խոսում, որ քաղաքական ճնշումներ, քաղաքական հայացներով ձերբակալություններ։ Ես համոզված եմ, բայց ուզում եմ անպայման հիշեցնել ձեզ, որ ձեր գործընկերների հետ անպայման խոսակ այդ հարցի շուրջ, որ դուք մարսպետ եղած ժամանակ, խնդրում եմ ինձ սխալ ասում, անպայման կասեք, որովհետև ես ինչ գիտեմ, ասում եմ համացանցից ունեցած այս բանի մասով, որ Կապանում, իմ հայերենի Կապանի կենտրոնում, երբ ընդդիմադիր երիտասարդները հավաք էին անում, իմ ունեցած տեղեկություններով դուք անձամբ ապտակել եք 24 թե 25 տարեկաններ այդ տղաների ժամանակ եւ ձեր անվտանգության աշխատակիցներից մեկը, այդ ժամանակ դուք մարսպետ եք, խնդրում եմ այս ամբիոնից ասեք, էլի արժանապատվորեն, դուք դա արել եք թե չէ, եթե արել եք, կարող այլ պատճառներ լինի, կարող անձնական պատճառ լինի այդ պահին։ Այդ մասով Հայ Հակոբյանի հետ կաված, եւ մեկ էլ Գեղամ Նազարյան այստեղ չի, այսօր ելույթի ժամանակ նա ասեց, ամոթ է, խոսում եք զինվորների ուտելիքից, սոված մնալուց, նախ ես միանում եմ իմ ընկերներին, ճիշտ է, այդ սնունդի հետ կաված, բայց չեմ ուզում գնամ այդտեղ, որովհետև ասում փառք, այսօր մեր զինվորների սնունդը կարգավորվել է եւ գնալով ավելի սնունդի առումով որակը բարձրանում է։ Ես ամաչում եմ մեկ այլ բանից, ճիշտ ասած 3 ընկերներից հետ հենց այդ հարցի շուրջ խոսացի, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գեներալը գալիս է այս ամբիոն ու միանալով իր պատգամավոր գործընկերներին քննադատում է, որ 2016 թվականի ապրիլյան պատերազմին
Քպն 30 կիլոմետր բանից առաջնագծից հեռու, ես եմ ինչ բան։ Դա նախ ես կարծում եմ, որ գեներալը չպետք է մտա այդ խոսակցության մեջ, եւ այստեղից պետք է ասի Ժորժ ջան, ցանկացած քաղաքացի, ով բազմոցից վերակացել գնացել Արցախ, ով իր վերջի 1000 դրամով, չգիտեմ, Պեչենի առել ու ուղարկել դիրքեր, պետք է այստեղից ասենք շնորհակալ ենք։ Մարդկա համարձակություն չունեցել լինի առաջնագծում։ Մարդկա համարձակություն ա ունացել։ Մարդկա համարձակություն ա ունեցել պատերազմի ընթացքում կապիտալ ստեղծի, առանձնատներ կառուցի։ Ես չեմ ուզում գնամ այդ դաշտ, դա ձեր անձնական խնդիրն է, ամենամարդ իր խղճի առաջը պատասխանատու։ Բայց կարծում եմ այդ թեման, որի շուրջ մենք երկու օր քննարկում ենք, պետք չի քննարկել, եւ պետք է այստեղից 107 պատգամավորների անունից ասել, որ ցանկացած մարդ, ով պատերազմի ընթացքում աջակցել է զինված ուժերին, ով ինչով կարողացել է, մեկը համարձակություն է ունեցել համազգեստ հագնի, զենք գրի, մեկը համարձակություն է ունեցել, չգիտեմ, քնապարկերով օգնի, պետք է շնորհակալություն հայտնել, եւ իմ ընկերներից մեկը խնդրեց, պարոն Օանյան, ձեզ փոխանցեմ, որ այս պատերազմի ընթացքում ճիշտ է, մենք հակաօդային պաշտպանության առումով խնդիրներ ունեցանք, նա ծառայել է զինված ուժերում այն ժամանակ, երբ դուք բարձրաստիճան սպա եք եղել, ծառայել է իգլատեսակի, դա հիշացնեմ բոլորին, կամ ով չգիտի, հակաօդային պաշտպանության, եթե չեմ սխալվում, միջոց է, զենքի վրա 2 տարի, ասում եմ, իմ աչքով ես իգլատեսակի զենք չեմ տեսել, ու իրան մոբով տարել եմ բանակ, ասում եմ, Աստված մի արածցե, ինձ իգլատեսակի զենք տան, ես ոնց էի կռվելու, եւ այն մոբ զորքը, որը որ զինված այս պատերազմի ընթացքում համալրել է զինված ուժերի ժամկետային զինծառայողներին, պարոն Անյան, նաև ձեր կառավարման տարիների զինվորական դաստիարակություն է ստացել, եւ կարծում եմ, պետք չի միայն պատասխանատվությունը թողնել իշխանության վրա, այդ պատերազմի հետ կապված բոլորս ենք մեղավոր, ամեն մեկս մի րոպե, մի ժամ ավել պետք է մտածենք սահմանների մասին եւ հայրենիքի մասին։ Խոսքս խնդրեմ հռետորական չընդունեք, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Դանիելյան։